Բարի երեկո, սիրելի հեռուստադիտողներ, սիրելի արցախցիներ։ Երևի շատերդ եք լսել, երբ որ ծնողները կամ հարևանը նույնիսկ խորհուրդ է տալիս, երեխային պետք է վիտամին D տալ, պետք է արևի տակ շատ մնալ, որպեսզի դեն սինթեզվի և ոսկրային համակարգում խնդիրներ չունենա, մի շարք այլ հիվանդություններ չունենա։ Այս ամենը ժողովրդական ասացվածքի ձևով կամ ընդունված ոսկե ստանդարտի ձևով շրջանառվում է մայրերի մեջ, ավակ ավելի փորձառու մայրերը խորհուրդ են տալիս կրտսեր նոր մայրացած մեր կանանց, և շատ հաճախ մեծ սխալներ է թույլ տրվում, և այս գործընթացի ընթացքում վնասում եք ձեր երեխաներին։ Որպեսզի որոշակի հստակեցում և ավելի գիտական մոտեցում տրամադրենք մեր ծնողներին, այսօրվա մեր հաղորդումը որոշել ենք նվիրել հենց վիտամին D-ին, ինչ նշանակություն ունի երեխայի զարգացման մեջ, ինչ վտանգներ կարող են ունենալ ավելցուկի և պակասի դեպքում։ Եվ այս թեմայի շուրջ այսօրվա իմ զրուցակիցը կլինի Արևիկ բուժմիավորման մանկաբույժ Արփինե Հովակիմյանը։ Բարի երեկո, բժշկուհի, շնորհակալություն մեր հրավերը կամ ավանդույթ դարձած մեր հրավերը ընդունելու համար, մեզ շատ հաճելի է, կարծում եմ, որ մեր տրված այսպես գիտելիքները շատ օգտակար կլինեն մեր մայրերին, մանավանդ, որ դրա անհրաժեշտությունը ամբողջ Արցախը ունի։ Խնդրեմ, ներկայացեք, ինչ նշանակություն ունի վիտամին D-ն, երևի դուք էլ եք հաճախակի լսել, որ ծնողները հարևանի խորհրդով սկսել են D-ն տալ կամ պարտադրելով երեխային հանում են արևի տակ, որպեսզի D ստանա, այս ամենը կարևոր հարցեր են և կարծում եմ, որ պիտի բացթողումներ չունենանք, այսինքն և շատ ուշադիր ծնողների մի քիչ զգոնություն տանք դեպի հակառակը և հակառակ ավելի անուշադրության մատնած ծնողներին կոչանենք, որպեսզի ավելի լուրջ վերաբերվեն այս խնդրին։ Ինչ նշանակություն ունի վիտամին D զարգացող օրգանիզմում։ Շատ կարևոր դեր ունի վիտամին D-ն մեր օրգանիզմում, հատկապես երեխաների մոտ, կալցիումի, ֆոսֆորի փոխանակությանն է մասնակցում, ինչպես նաև ոսկրերի ամրացմանը, մկանային տոնուսի զարգացմանը, ինչպես նաև իմուն համակարգի վրա մեծ ազդեցություն ունի վիտամին D-ն։ Հետաշությունները ցույց են տվել, որ այն երեխաները, ովքեր ունեն վիտամին D ցածր քանակ, ավելի հաճախ են հիվանդանում տարբեր վարակներով, քան այն երեխաները, ովքեր չունեն վիտամին D անբավարարություն կամ դեֆիցիտ։ Վիտամին D-ն համարվում է նաև պրոհորմոն և մեր օրգանիզմում բազմաթիվ գործառույթներ ունի։ Ինչպես գիտենք, վիտամին D-ն մենք ստանում ենք կամ արևի միջոցով, կամ սննդի միջոցով։ Ինչպես գիտենք, արևի ուլտրամանուշակագույն ճառագայթների ազդեցության տակ յոդ դեհիդրոխոլեստերոլից առաջանում է արդեն խոլիկալցիֆերոլը, որը օրգանիզմում հիդրոքսիլացվում է լյարդում և երիկամներում և հետագայում արդեն վիտամին D-ն մի շարք գործառույթներ է կատարում մեր օրգանիզմում։ Ուրեմն վիտամին D-ն, որ սննդամթերքի միջոցով ենք մենք ստանում, այն պարունակվում է սնկի մեջ, ձվի մեջ, յուղոտ ձկնատեսակների մեջ, կարաքի մեջ, սննդընդունման միջոցով միայն բավարար չէ բավարար քանակությամբ վիտամին D-ի պաշարը լրացնել, անհրաժեշտություն է լինում վիտամին D-ն տալ հավելումների միջոցով։ Այն է, ըստ առողջապահության համաշխարհային կազմակերպության տվյալների, բոլոր երեխաները ծնված օրվանից սկսած պետք է ստանան նվազագույնը 400 միավոր վիտամին D։ Անհրաժեշտ է արևի տակ գտնվել այն ժամանակահատվածում, երբ ուլտրամանուշակագույն ճառագայթի սպեկտրը շատ բարձր չէ, այն է մինչև ժամը 11 կամ 5-ից հետո։ Հակառակ դեպքում արդեն արևի ուլտրամանուշակագույն ճառագայթները ունեն մեծ քաղցկեղածին հատկություն, ինչպես գիտենք, մաշկի մելանոմա օրոցքի հետ կապված։ Ինչպես նաև բացի ժամանակահատվածը ժամը 11-12-ից մինչև 5-ը արևի տակ չգտնվելու դեպքում, նաև կարևոր է հիշել, որ մյուս ժամանակահատվածում պետք է օգտագործել արևապաշտպան կրեմ և կրել համապատասխան հագուստ, օրինակ լայնեզեր գլխարկ կամ համապատասխան ակնոցներ։ Սա խոսքս վերաբերվում է և երեխաներին, և մեծահասակներին, իսկ նորածիների հետ կապված մինչև 6-ամսական հասակը երեխաները չպետք է գտնվեն արևի ուլտրամանուշակագույն ճառագայթների ուղիղ ազդեցության տակ, այդ է պատճառը, որ հենց հետսննդաբերական շրջանից, հենց առաջին օրերից սկսած, պետք է երեխային տալ վիտամին D-ի հավելում։ Եվ նրա դոզան է մինիմալ
եւ պետք է տրվի վիտամին D-ն առնվազն 400 միավոր օրական եւ այն պետք է տալ օրական 1 անգամ ցանկալի օրվա առաջին կես։ Բայց եթե ծնողները, օրինակ մայրիկը մոռացել է տվյալ առավոտյան տալ վիտամին D, ոչինչ, դա անհանգստանալու առիթ չէ, կարող եք տալ դեղորայքը երեկոյան ժամերին, սակայն ցանկալի է տալ միշտ նույն ժամին եւ առավոտյան, որովհետեւ հետազոտությունները ցույց են տվել, որ այն երեխաները, ովքեր ստացել են վիտամին D-ի հավելում երեկոյան ժամերին, ունեցել են քնի խանգարում։ Այսինքն արևի տակ գտնվելը այնուամենայնիվ պետք է, բայց մեր ծնողներին կոչ ենք անում, պետք է ուշադրություն դարձնեք, որ երեխաները կեսօրին չգտնվեն արևի տակ, առավոտյան եւ երեկոյան ժամերին։ Սիրելի ծնողներ, խնդրում եմ ուշադրություն սևեռեք այս հանգամանքի վրա եւ ժամը ձեր երեխաների դրսում գտնվելու մաքուրոթում, խաղալու, այդ թրջկոտելու, երեխայություն անցկացնելու վնասակար հետևանքներ որպեսզի չունենանք։ Բժշկուհի, անդրադառնանք նորից սննդակարգին։ Ինչպիսի սննդակարգ, ոչ թե կլասիկ դեպքերում, այլ առկա է խնդիր, ինչպիսի ուղղորդված սննդակարգ պետք է ծնողները տան իրենց երեխաներին, որպեսզի այդ պակասը վերականգնեն։ Հավատացեք, սննդակարգով միայն անհնար է լրացնել վիտամին D-ի պակասը, պարտադիր պետք է տալ հավելում։ Նույնիսկ այդ, որ նշեցի, ծովամթերքը կամ ձուն կամ կարաքը կամ կաթը, որ տրվում են, չեն լրացնում օրվա պահանջը, որ մենք պետք է ստանանք։ Այդ է պատճառը, որ պետք է տալ արդեն հավելումներ, իսկ հավելումների դոզավորումը պայմանավորված է անալիզի արդյունքներից։ Կատարվում է վիտամին D-ի հետազոտություն եւ կախված ինչքան է ցուցանիշը, ունենք վիտամին D անբավարարություն, թե ունենք դեֆիցիտ, արդեն դեղաչափը տարբեր ձևով է տրվում եւ իհարկե կախված նաեւ տարիքից։ Տարբեր տարիքային հատվածներում դեղաչափը նույնպես շատ տարբեր է։ Այսինքն, շատ դեպքերում, օրինակ, շատ դեպքերում ծնողներն ասում են, ես մտածում եմ, որ իմ բալիկը վիտամին D անբավարարություն ունի, խնդրում եմ ինձ դեղ նշանակեք առանց անալիզ հանձնելու։ Բայց սա շատ սխալ է, քանի որ դուք ներկայացրեցիք լավագույն տարբերակը, կարող են ինքնուրույն սկսել։ Այո, ինքնուրույն սկսում են եւ նույնիսկ բարձր տեղաչափ են տալիս, որը որ եւս շատ վտանգավոր է, որովհետեւ վիտամին D-ն համարվում է ճարպալույց վիտամին եւ այն կուտակվում է մեր օրգանիզմում եւ կարող է հիպերդոզավորումը եւս շատ լուրջ հետեւանքներ թողնել։ Այնուամենայնիվ, բժշկուհի, չնայած պահպանվող կարգին, արևի տակ գտնվել, սննդակարգ, հավելումներ, փաստացի ունենք երեխաներ, որոնք այնուամենայնիվ ունենում են պակաս եւ պետք է լինում ավելի բարձր։ Ովքեր են հանդիսանում այն ռիսկի խմբերը, որոնց մոտ հնարավոր է կարիք լինի ավելի մեծ դեղաչափ վիտամին D-ի հավելումներ տալու։ Անհաս երեխաներն են ռիսկի գոտում գտնվում, ներարգանդային զարգացման հապաղում ունեցող երեխաները, բացառապես կրծքով կերակրվող երեխաներն են ռիսկի գոտում գտնվում, քանի այսինքն, եթե երեխան ստանում է միայն կրծքի կաթ եւ հավելում չի ստանում, դա ի նկատն եմ, ոչ թե ստանում է կաթնախառնուրդ, թե կրծքի կաթ, ինչպես նաեւ մուկ մաշկ ունեցող մարդիկ, քանի որ մելանինը ինքնին պայքարում է յոդ դեհիդրոխոլեստերոլի հետ եւ դրա հետեւանքով ի տարբերություն սպիտակամաշ մարդկանց, մուկ մաշկ ունեցող մարդիկ 5-ից 10 անգամ ավելի երկար պետք է գտնվեն արևի լույսի տակ, ես ստանամ բավականաչափ քանակով արևի ճառագայթ, որպեսզի սինթեզվի համապատասխան քանակով վիտամին D։ Նաև ճարպակալում ունեցող մարդիկ են գտնվում ռիսկի գոտում, քանի որ վիտամին D-ն դեպոյավորվում է ճարպում, եւ նույնիսկ ճարպակալում ունեցող մարդիկ իրենց բուժման դոզաչափը նորմայից 2-ից 3 անգամ ավելի շատ պետք է տրվի։ Օրինակ, եթե այն մարդով չունի ճարպակալում, ստանում է 2000 միավոր վիտամին D, ճարպակալում ունեցող թե մեծահասակը, թե երեխան պետք է ստանա առնվազն 4000 կամ 6000 միավոր վիտամին D։ Բժշկուհի, մենք անդրադարձ կատարեցինք որոշակի բարդություններին, բայց կուզենայի եւս մեկ անգամ, ինչպես մենք սիրում ենք զգոնության կոչ անել, եւ կուզենայի անդրադարձ կատարենք, ինչ հետևանքներ կունենանք պակասի դեպքում եւ ինչ հետևանքներ կունենանք առանց ուղղորդման ավելի մեծ քանակի վիտամին D ներմուծելով օրգանիզմ։
Vitamin D deficiti depcum care zarganal vitamin D deficitov paimanavorvats rachit, vor șat hachahe handipum yerehaneri mod, rachit irenis nergas nume voskreri hankainatsman hangarum, yev ein glinicoren artahait vume voskreri deformatiaiov yerehaneri anhangestutiam, gargarvatutiam, ein actoroș vume anamnestic tavialneri himamvera, zânman pahin, yev Aireană întanul analizii tăvialnerii vără, începes naev, hastat fume, rengen, cânuțeam. Voscrain dar se vor umneriți, rachiti jamanac, care o redit pe noraținerii mod, gangi ahtaharumner, orina craniotabes, iar voscrere papcumen, e baracum, cea catoscreri artațățman hetevankov, cea catoscreri e gagatoscreri artațățman hetevankov, olimpiacan, cea cate aracianum, care o redit pe gahtuni pacman ușațum, Atamneri ցկտման ուշացում, ինչպես նաև վերջույթների ձևախախտումներ, օրինակ վարուսաձև կամ վալգուսաձև, ոսկրային ոտքերի դեֆորմացիաներ, ինչպես նաև ողնաշարի դեֆորմացիաներ, օրինակ սկոլիոզ, կիֆոզ, ինչպես նաև ռախիտիկ համրիչներ։ Դրանք իրենցից ներկայացնում են կողաճարի հատվածում հաստացումներ, նաև ռախիտիկ ապարանջաններ, դրանք էլ իրենցից ներկայացնում են նախաբազկի եւ սրունքի դիստալ էպիֆիզների հաստացում։ Եվ այդ ամենը կարող է հաստատվել ռենտգեն քննությամբ։ Սիրելի ծնողներ, տեսեք ինչքան մեծ քանակի կազմում եւ դուք նույնպես կարող եք ցանկալի կլինի, այսինքն վաղ շրջանում կանխել, դա, բայց այնուամենայնիվ եթե կանխարգելում չի կատարվել եւ տեսել եք այս բժշկու կողմից թվարկված բազմաթիվ շեղումները, պետք է ուշադրություն դարձնել եւ անհապաղ դիմել բժշկի, որոշել վիտամին D-ի քանակը եւ ուղղորդված բուժում ստանալ։ Եվ հակառակը բժշկուի ինքնուրույն մեծ քանակ վիտամին D ներմուծելով ինչ կարող ենք ունենալ։ Վիտամին D-ի տոքսիկոզը կամ տոքսիկ դեղաչափը դա երբ 100 նանոգրամից ավել է լինում վիտամին D-ի պարունակությունը եւ այն կարող է վերել սուր եւ քրոնիկ տարբեր խնդիրների առաջացման, երեխան կարող է լինել գրգռված, կարող է լինել տոքսիկ, թուլություն ունենալ, փսխումներ ունենալ, սրտխառնոց եւ հետազոտելով մի շարք այլ խնդիրներ տեսնում են, որ ոչինչ չեն գտնում, բայց իրենց երեխայի մոտ շարունակում է այդ դրսևորումները, իրականում պետք է ընդամենը մի վիտամին D որոշվի։ Հավատացեք, նույնիսկ 3-4 կաթիլ թվում է, թե 3-4 կաթիլը շատ մեծ քանակ չէ, սակայն երբ ծնողները ինքնուրույն երեխային տալիս են ավել դեղաչափ, նույնիսկ ես ունեցել եմ փորձ, երբ ծնողը տվել է 3-4 կաթիլ վիտամին D, սակայն այն բերել է երեխայի մոտ տոքսիկ դոզավորման եւ երեխան եղել է շատ անհանգիստ, գրգռված եւ հետագայում արդեն անամնեստիկ տվյալների վերլուծելով հասկացել ենք, որ երեխայի մոտ կա հիպերվիտամինոզ D։ Բժշկուի կան մարդկանց խմբեր, որոնք պետք է ինչ-որ կարգավիճակում կամ ինչ-որ հիվանդություններ ունենալու դեպքում լրացուցիչ հետազոտվեն եւ լրացուցիչ քանակի վիտամին D ներմուծվի։ Տեսեք, վիտամին D-ն պարտադիր պետք է ստանան բոլոր երեխաները, հետ ծննդաբերական առաջին օրերից սկսած, ինչպես նշեցի, 400 միջազգային միավոր եւ դա պետք է տրվի միջև 2 տարեկան հասակը։ Դրանից հետո արդեն միջև 18 տարեկան բոլորին անհրաժեշտ է առնվազն 600 միավոր վիտամին D։ Դա արդեն կախված ծննդման միջոցով կլրացվի, արևի միջոցով կլրացվի, թե երկուսը զուգահեռ, եթե այն մարդիկ, ովքեր օրինակ ունեն մուկ մաշկ կամ բավարար քանակությամբ սնունդ չեն ընդունում կամ բավարար քանակությամբ արևի ազդեցության տակ չեն մնում, նրանք գտնվում են ռիսկի գոտում, եւ եթե ունեն օրինակ ինչ-ինչ կլինիկական նշաններ, կլինիկական դրսևորումներ, պետք է կատարեն արյան ընդհանուր անալիզ, հասկանան վիտամին D-ի դոզը, վիտամին D-ի քանակը ինչքան է, եւ եթե կա անբավարարություն կամ եթե կա դիֆիցիտ, ստանան համապատասխան քանակությամբ դեղորայք։ Եվ հիշեք, որ վիտամին D-ի անբավարարության դեպքում կարող են նույնիսկ սիմպտոմներ չլինել։ Նաև կարևոր մի ավելացում, որ բոլոր հղի կանայք եւս պետք է ստանան վիտամին D, դա ինքնին կանխում է հետ ծննդաբերական արնահոսությունների առաջացման ռիսկը, ներարգանդային աճի հապաղումով ծնված երեխաների ռիսկը, անհաստ ծնված երեխաների ռիսկը, պրեկլամսիաների ռիսկն է նվազեցնում, եթե գինը, հղի գինը ստանում է վիտամին D, ինչպես նաև վիտամին D-ի 600 միավոր
դեղաչափ հավելում պետք է ստանան նաև կրծքով կերակրող մայրերը։ Այսինքն մայրը եւ երեխան զուգահեռ պետք է վիտամին D ստանան։ Այո, բավարար քանակությամբ պետք է պարտադիր ստանան վիտամին D։ Բժշկուհին մենք անդրադարձ կատարեցինք արևի ճառագայթների ազդեցության վրա եւ ներմուծվան, բայց ցավոք երևի դուք էլ կփաստեք, որ ունենում ենք դեպքեր, երբ որ ինչ որ ժամանակահատվածում ծնողները ու մամաները դադարեցնում են վիտամին D տալը, հաշվի են առնում ամառային եղանակը, սա ինչ որ զուգահեռներ ունենք։ Այո, սա շատ կարևոր անդրադարձ արեցիք, իրականում ունեմ շատ պացիենտներ, երբ գալիս են մայրիկներ ու ասում են, որ ինքնուրույն դադարեցրել են եւ արդարացնում են, որ ամառ է կամ որ գնացել են ծով, երկար ժամանակով գտնվել են արևի ճառագայթների ազդեցության տակ, բայց դա միֆ է, հավատացեք, երկար ժամանակով արևի ճառագայթների ազդեցության տակ գտնվելը ոչ մի նշանակություն չունի, քանակի ավելացում չի ապահովում, նույնիսկ եթե մարդ գտնվել է տվյալ օրը շատ երկար արևի ազդեցության տակ եւ շատ մեծ քանակով նախավիտամին D3-ի սինթեզվել, դա մաշկում քայքայվում է եւ կանխում է հիպերվիտամինոզի առաջացումը։ Հիշեք դա, եւ դա չի կարող օրգանիզմում կուտակվել եւ պահուստային լինել եւ հետագայում արդեն պաշար լինել վիտամին D-ի համար։ Վիտամին D պետք է ստանան բոլորը անկախ եղանակից։ Շնորհակալություն բժշկուհի, կարծում եմ, որ հերթական անգամ ձեր տրված տեղեկությունները պետք է օգտակարություն տան մեր ծնողներին։ Սիրելի հեռուստադիտողներ, եւս մեկ անգամ կուզենայի ձեր ուշադրությունը սևեռել ձեր երեխաների, մեր բոլորիս երեխաների առողջության պահպանմանը եւ մի շարք հիվանդություններ եւ նույնիսկ անդարձելի գործընթացներ, ինչպես այսօր նշեցինք, նաեւ ռախիցիկ այս փոփոխություններ կարելի է կանխել վաղ շրջանում ախտորոշելով եւ հետեւողական վերաբերվելով ձեր երեխային առնվազն վիտամին D-ի պաշարները ապահովելով։ Առողջ եղեք։